Πάρουμε καραμπετζάνι, βάτσαπε, δάρναλουδε. Βοροβέτε, βεστορέκι, καραμπετζάνι, ραβουκσούνι, δάρναλου, βάτσαπε. Θα έστανε, αραπετσαν, βάτσαπε, ραβουκούνι, δάρναλε, μάτσο, βορ. Βέτσι, τσόρσταρι, νερή, θα έστανε, αραπετζούσε, νομά, αγελού, απρέλ. Τι καραμπετζάνι, θα με δε βερατάσε, δε βγάζα, θα σου με σπακάνι. Հիմա պայքարում ենք հերթական անարդարության դեմ։ Ինչ եք եկել։ Ես այստեղ եմ, որպեսզի բոլոր տեսակի անարդարությունները կանխվեն մեր երկրում։ Ես վստահ եմ, որ երիտասարդները իրենց ուժերով ու եռանդով կարող են հասնել ամեն ինչ։ Երեք ինչ է տեղի ունեցել։ Երեք տեղի ունեցել մի բան, որից բոլորը իրականում վախենում էին, որ ՀՀԿ-ն մնա իշխանության, իսկ այդ կլինի, որ այս ամեն ինչը լրի բանիմաստներ, մենք մի հոգու դեմ չենք պայքարում, այլ ոչ թե դատի դեմի։ Քելի մեր հետ ամբողջ փյուրքը մեր հետ է։ Սա պետք է ինչ-որ վերջանալ, որովհետև մենք այնքան ենք տանջվել անցյալու մեր պատմությունը։ Հիմա ժամանակն է, որ մենք ապրենք խաղաղ, սիրով եւ լավ Հայաստանում։ Ուրիշներ են եկել։ Գալիս են, այո, գիտեմ, որ տարբեր քաղաքներից, երկրներից են գալիս։ Այսօր ինչ եք մտածում, ինչ ա լինելու։ Այսօր մտածում ենք, այնքան են կանգնելու, ստեղ այնքան են քայլեր տանելու, մինչև հասնենք մեր ուզածին։ Մինչև հասնենք այս Մինչև հասնենք այս երկրի ազատությանը, մաքուր ազատություն, որ ես ունեմ 3 զավակ, 3-ին էլ հանգիստ ուղարկեմ բանակ։ Իմանամ ինչի համար է ես, նույնես։ Բայց այսօր արդեն բանակցություններ պիտի ունենան եւ ընդհանրապես չեղարկվել են այդ բանակցությունները։ Դուք գիտեք ինչու եւ ինչն է։ Մենք չգիտենք ինչու, եկել ենք որ իմանանք ինչու։ Ահա։ Դուք ինչ կարող եք ասել։ Ես ուղղակի կասեմ 7% է դուրս է գալիս նորից փողոց։ Ինչ Տիգրան։ Չէ, իրաց ասած 7%։ Ես քոչ եմ անում։ Հայրենակիցներին, բոլորին ոտքի դերել, դուրս գալ փողոց, պայքարել վերջին այս ցարիզմը վերացնելու, ցարը փոխելով ցարիզմը չի վերջացել, ցարիզմը պետք է նատապալվի մինչև հիմնովին, որը կոչվում է ՀՀԿ-ը։ Մենք եկել ենք մեր երեխեքի համար։ Այո։ Որ մեր երեխեքը հանգիստ մեծանան այս երկրում։ Որ ծերերը հանգիստ ապրեն, 16000 դրամով չեն ապրի, 50000 դրամով աշխատավարձով չեն ապրի։ Պետք է փոխել բոլոր լծակները կապված ՀՀԿ-ի հետ։ Ինչ ասեմ, ժողովուրդ հասկանում է միջև վերջ ինչքան պետք է այսպես ապրեն։ Մենք էլ ենք մարդ, մենք էլ ենք ուզում ապրենք։ Ոչ թե մի քանի 100 հոգի տականք մենակ ապրի, իսկ մարդիկ օրվա հացով սենց գոյություն, մարդկանց մեջ ազգային ինքնագիտակցությունը վերջապես արտնաց է, ինքնասիրություն։ Կամ պետք է ցույց տանք, որ ինքնասիրություն ունենք, կամ պետք է չապրենք արդեն։ Ո՞ւմ է պետք սենց կյանքը։ Այսօր մեր պետականությունն է վտանգված։ Այս լավը մեռնենք, քանզ թե այսպեսի անիքնասեր։ Հենց այսօր մեր պետականությունն են վնասում։ Առանց ամաչելու մեր ինքնիշխանությունը։ Դրանք ոնց որ 2 տարի առաջ բանայցին տաշի սամո բամանեկանսեն։ Այդպիսի մարդիկ
այդպիսի մարդիկ փող իրաց համար հայրենիքը փողնա, դա հնարավոր չի այդ մարդկանց հետ ոչ մի զիջումի։ Ընդհանրապես պետք է պարզապես ասենք, դրանք հասկանում եք մարդ չեն, դրանք մեր ջեբկիրներն են, ջեբկիր են դրանք, մեր ժողովրդի գրպանն են պարզապես բառացի մտնում ու դրանով ապրում։ Ինչքան մենք պետք է սենց ակաժներս կախ հիմարավարի սենց շշմած ապրենք, չհասկանանք, որ սենց մեզ պարզապես ստորացնում են, մեր գրպանը, մեր արյունը խմում են։ Դրան գիտեք, հասկանում եք, մենք չենք ընտրել դրանց, մենք ձեզ չենք ընտրել, դուք մեր վերքերի վրա աճած որդեր եք, տզրուկներ եք, որ մեր ժողովրդի ազգի վերքի վրա աճել եք։ Սարուկյանը, կարող եք քաղաքական ինչ-որ դեգերումներ ունեցել, բայց այսօր ժողովրդի կողքին ականգնած, ես դա ասում եմ։ Այսօր չէ, շուտ հելնեի։ Դե ոչինչ, լավ է, ուշքան երբեք։ Ուզում եմ մեր կապիտալը, մեր նեմքը հայտարարել բոլոր Եվրոպային, ով է Քոչարյանի տղեն, որ քրզիներ ունենա, դա մեր կապիտալն է։ Այսօր աղքատ վիճակի մեջ են ապրում ժողովուրդը, թող ինձ սպանեն, բայց գիտեմ, որ հերոս մայր եմ լինելու։ Այսօր մենք Սերժիտ չէ հրաժար, մենք Սերժիտ չենք միայն, հավա, մեր հիմա գլխավոր դեմքերը նստած է, նան ոչ թե հանրապետականներ են, այլ մուսուլմաններ են։ Ասա, ասա,